Բանակի ուժը ոչ միայն զենքն է, այլ նաև գաղտնիությունը։ Յուրաքանչյուր տվյալ, նույնիսկ ամենափոքր թվացողը, կարող է դառնալ զենք հակառակորդի ձեռքում։ Հնարավոր են նույնիսկ ամենահասարակ թվացող տվյալները, զորքերի տեղաշարժի լուսանկարները, կեղանքի նկարները, տեխնիկայի թիվը կամ տեսակը, անձնական տվյալները։ Երբ տվյալները հրապարակվում են սոցիալական ցանցերում, դրանք դառնում են հասանելի ոչ միայն ընկերներին, այլև հակառակորդին։ Շուշիի օրինակը. պատերազմի ընթացքում մի քանի հրապարակումներ մատնանշեցին Շուշիի ուղղությամբ տեղաշարժերը։ Հակառակորդը օգտվեց այդ տվյալներից։ Մի բլոգեր Սեմյոն Պեգովը բազմիցս հրապարակեց դիրքերի և տեղաշարժերի կադրեր։ Նրա նյութերը դարձան հակառակորդի համար օգտակար աղբյուր։ Ինչ կարող է լինել հետևանք։ Անզգույշ հրապարակման հետևանքով կարող են լինել հակառակորդի հարվածներ, կորուստներ, գաղտնիքի բացահայտում։ Բանակի գաղտնիությունը բոլորի պատասխանատվությունն է։ Մեկ հրապարակումը կարող է արժենալ տասնյակ կյանքեր։ Մտածիր նախքան կիսվելը։